Գույլ մեջքը, կպնենք գործին, որ ապրենք, պատիվ ունեմ դաշինք։ Ինչպես արդեն հաստրել էինք ձեզ տեղեկացնել, Գոհար Ավետիսյանի վերջին ժամանակաշրջանում մենակ շրջագայությունն ու տեղադրած հոլովակները ակնարկում էին այն մասին, որ նա ամուսնալուծվել է և այլևս ոչ մի կապ չունի ամուսնու հետ։ Սակայն ինչպես տեսնում եք, նոր վիդեոհոլովակ է տեղադրել, որտեղ ամուսինը առավոտյան խաղում է փոքրիկի հետ։ Նաև ստորև ձեզ ենք ներկայացնում այն վիդեոհոլովակները, որը մենք պատրաստել էինք և բացահայտել էինք, թե ինչպես է Գոհար Ավետիսյանը այս ամենը ուղղակի իր PR-ի համար անում և որ նա չի էլ բաժանվել ամուսնուց։ Ավելի շատ են վաստակում, սակայն սիրո փոխարեն միայն քննադատության են արժանանում իրենց ամուսինների կողմից։ Ապա նաև հեռացրել էր ամուսնու հետ բոլոր լուսանկարները, ինչպես նաև ավելի ուշ էլ Instagram-յան հարց ու պատասխանի ժամանակ պատասխանել էր այն հարցին, թե որտեղ է իր ամուսինը։ Նա հումորային լուսանկար էր տեղադրել, որում ասվում էր. Եվ ապրեցին նրանք երկար ու երջանիկ, որովհետև բաժանվեցին։ Մեկ այլ հետևորդ հետաքրքրվել էր, թե ինչու են այդ բաժանվում, չէ՞ որ արժանի է սիրո։ Գոհարը պատասխանել. Իսկ դուք հավատո՞ւմ եք սիրուն։ Star News-ը սակայն նաև նշել էր, որ Գոհարը ամրին շոու սարքելու մեծ տաղանդ ունի, հիմա նա ընդհանրապես չի ցուցադրում ամուսնուն, սակայն մեր աչքից չի վրիպել, որ Գոհարի սկեսուրը նրանց տանն էր, նա պատահաբար հայտնվել էր սթորիում։ Շատերը կարող են ասել, որ Գոհարը միգուցե շարունակում է լավ հարաբերություններ պահպանել նրանց հետ, սակայն նկատի ունենալով Գոհարի հանուն ռեյտինգի ամեն բան շոու դարձնելու մոլուսկը, կարող ենք նշել, որ շուտով Սերգեյը կրկին կվերադառնա նրանց սթորիներ։ Տարիներն արդեն տեղեկացրել է, որ դիմահարդար Գոհար Ավետիսյանը ամեն ինչ շոու սարքելու մեծ տաղանդ ունի։ Նախ նա պարբերաբար ակնարկում էր ամուսնալուծության մասին, գրառումներ անում, խոսելով այն մասին, որ կանենք ներկայումս ավելի շատ են վաստակում, սակայն սիրո փոխարեն միայն քննադատության են արժանանում իրենց ամուսինների կողմից։ Բացի դրանից նա հեռացրել էր ամուսնու հետ բոլոր լուսանկարները, ինչպես նաև ավելի ուշ էլ Instagram-յան հարց ու պատասխանի ժամանակ այն հարցին, թե որտեղ է իր ամուսինը հումորային լուսանկարներ տեղադրել, որում ասվում էր. Եվ ապրեցին նրանք երկար ու երջանիկ, որովհետև բաժանվեցին։ Սակայն Star News-ի աչքից չէր վրիպել, որ այս ընթացքում Գոհարի սկեսուրը նրանց տանն էր, նա պատահաբար հայտնվել էր նրանց սթորիում։ Օրերս Գոհարը մեկնել էր Սոչի, որտեղից պարբերաբար սթորիներ էր տեղադրում, սակայն դրանից և ոչ մեկում չէր երևում նրա ամուսինը Սերգեյ, սակայն պապարացիները լուսանկարել են նրանց միասին Սոչիում զբոսնելիս։ Ապացույց է այն բանի, որ Գոհարի ամուսնալուծությունը նրա համար պարզապես PR էր, իսկ այն, որ հետին դիմահարդարը պատրաստ է բարի զբուն իմաստով ամեն ինչի հանուն ռեյտինգի, հերթական անգամ ապացուցվեց։ Դե ինչ սպասեն Գոհարի հաջորդ բեմադրությանը, երբ նա կհայտարարի, որ ինքն ու ամուսինը որոշել են միանալ։ Ավելին, Գոհարը շատ արագ կկազմակերպի ուղևորություն դեպի որևէ ծովափնյա երկիր, որտեղ ինքն ու ամուսինը կփորձեն վերականգնել իրենց հարաբերությունները։